Բարև ձեզ, իրավունք TV-ն այսօր հյուրընկալել է Արցախի Այան, երգչուհի երգահան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մադեն Ասիրյանին։ Շնորհակալություն մեր հրավերից մերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ այս տղավար ինձ համար շատ հարազատ է, ես բոլորին սիրում եմ, հարգում եմ, Բաբուխանյանին և բոլորին, և ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ։ Ներկա եք Ռիմյան օրեր միջոցառման, ձեր տպավորությունները այդ միջոցառումից ինչպիսին էին։ Ինձ համար հոգեհարազատ էր, իհարկե շատ կարևոր հարցեր քննարկվեց և նույնիսկ առաջարկեցին բավականին լուրջ հարցեր, որ ինչու չէ Հայաստան, Ղրիմ համագործակցեն։ Եվ ընդհանրապես Ռուսաստանի հետ, այո, մենք պետք է համագործակցենք։ Եվ ավելի շատ հարազատ էր այդ թեման նրա համար, որ 2019 թվականին մենք գնացինք Ղրիմ, իհարկե Բաբուխանյանի ղեկավարությամբ, Հայաստանի օրերը Ղրիմում շատ գեղեցիկ անցկացրինք համերգներով, Ռուսաստանի տարբեր քաղաքներից այնտեղ հայկական համույթները եկան և մենք միասին ներկայացրինք հայկական երգեր և տարբեր, ինչու չէ, իրենք տարբեր ազգերի երգ պարեր ներկայացրին։ Իսկ մենք հիմնականում հայկականը ներկայացրեցինք, ինչպես նաև ես նաև հայկական երգ պար և Արցախի Այան իր օրհնանքը, երբ որ հարսանիքին կատարում է, Արցախյան ժողովրդական երգ Այայի օրհնանքը կատարեցի, մի խոսքով շատ ջերմ ընդունելություն էր, իդեմս Սամվել Մարդոյանի, որ մեզ շատ լավ ընդունեց, լավ գոհենք, շատ մեզ տպավորություններով ետ դարձանք։ 36 ժամ մենք գնացինք, 36 ժամ հետ վերադարձանք, բայց այնքան հաճելի ժամանակ անցկացրինք, որ դա մեզ համար այդքան չէր երևում, որ այդքան երկար ճանապարհ գնացինք։ Դուք արմատներով արցախցի եք։ Արմատներով արցախցի եմ, հայաստանցի եմ, դպրոցս ավարտելուց հետո 17 տարեկանից ես եկել եմ Երևան և արդեն 50 տարի է ապրում եմ Երևանում, ինձ համար Արցախ, Հայաստան նույն ցավն է, նույն հոգատարությունն է, նույն սերն է դեպի իմ հայրենիք։ Ես ինչու այդ հարցը տվեցի, մոտենում է Շուշիի ազատագրման օրը և մեզանից խլեցին այդ հպարտությունը, ինձ կացողություններով այդ օրը դուք պետք է շատ Շուշիս տվեցին թուրքերի, Արցախս տվեցին թուրքերի և հետո արդեն շարունակում են Սյունիքս են ուզում տալ։ Խոսում է Ստեփանակերտից արդեն, մարդու իրավունքների պաշտպանն արդեն ասում է Ադրբեջանին։ Ներկեներով կլինեք, բայց չեմ կարող չհուզվել, քանի որ սա մի ուրիշ ցավ է, մի ուրիշ ցավ, Ղազանչեցոց եկեղեցին, ավերեցին և բոլորը ավերում են, բոլոր հուշարձանները, բոլոր սուրբ կոթողները ավիրում են, կանդում են, ոչ ինչացնում են, ես չգիտեմ, ձերս ճար չկա, չգիտեմ, խելագարվում եմ, նույնիսկ ես իմանալով, որ այսօր ես պետք է ներկալին եմ, ձեր մոտ ամբողջ գիշեր չեմ քնել, առավոտյան հոգնած լինելով մի փոքր ննջացել եմ, ամբողջ գիշեր չկարողացա քնեմ, որ Ղազանչեցոց եկեղեցին այդպես կանդում են արդում։ Ձեր երգերում Արցախի մասին շատ ունեք երգեր։ Այո, Շուշի ունեմ, ինչ եք զգում, բոլոր շրջանների, բոլոր քաղաքների, Արցախի բոլոր քաղաքների համար ունեմ, Շուշի, Մարտակերտ, Մարտունի, Հադրուտ, Ասկերան, Բերդաձոր,
բոլորի համար գրել է։ Երբ կատարում էիք ուրիշ հոգեվիճակով էիք, չէ՞ կատարում որպես հաղթող։ Դե մի ժամանակ մենք կատարում էինք եւ հպարտ եւ խրոխտ։ Հիմա ի՞նչ երկեմ։ Չգիտեմ։ Այն որ ասում են Արցախի 25% մնացել է, ես դա այդպես էլ չեմ ընդունում։ Վախտում են։ Թուրքերը վախտում են, այսպես լացված են ծոցերով, այսպես կարելի ասել, որ Մարտակերտի գյուղերով թուրքերը լացված են, մտնում են։ Հետաքրքիրը ինչումն է, մեր այդ 25%-ով գալիս են, գնում են, բարձրանում են Շուշի։ Եղել եք Շուշիում, ցավոք չէ։ Ափսոս։ Հադրութի կողմից որ գալիս են, իրենք մտնում են, ճանապարհով գալիս են, մտնում են Շուշ գյուղը, Շուշ գյուղից գալիս են, բարձրանում են Շուշի։ Եվ Շուշիից հրետակոծում են Շուշը։ Այն 25%-ը, որը որ իբրը մեր ձեռքին է, այդ հսկայական Մարտակերտի տարածքով գնում են Քարվաճար։ Ես կխնդրեի Արցախի ղեկավարությանը, ինչու՞ եք թողնում։ Ինչու եք թողնում, որ թուրքերը գան, այդ լկտի ադրբեջանցի թուրքերը գան, հասնեն Շուշի, այնտեղից հրետակոծեն Ստեփանակերտը, Արմենավանը եւ այլ եւ այլ տեղեր, դա ինքը բարձրունքի վրա է։ Եվ այդ նույնը գալիս են բավականին երկար ճանապարհ ու մտնում են Քարվաճար։ Էլ որը մնաց 25%-ը, որտեղ մնաց, ինչու են իրենք այդքան ազատ, ինչու եք թույլ տալիս։ Փաստորեն ամբողջ Արցախն եք տվել այդ տականքներին, հա։ Ես շատ նեղացած եմ մեր Արցախի ղեկավարությունից, շատ նեղացած եմ։ Ով ինչ ուզում է աներ, Արցախի ղեկավարությունը իրավունք չուներ թույլ տալ այսպիսի դավաճանություն։ Չեմ ներելու ձեզ, մինչև Արցախս հետ չբերվի, մինչև ամբողջ թուրքերի են, հիմա որ նստած են, մինչև դրանք հետ չբերվի։ Ոչ մեկին չեմ ներելու։ Ինձ համար շատ ծանր է, շատ, ինձ նմանները շատ կան, շատ շատերն են ինձ նման մտածում, բայց նաև մենք բոլորս գիտենք, որ կան նաև զոմբիներ, որ առանց դատողության նախկիններն են մեղավոր, ինչ ասում ես, նախկիններն են մեղավոր։ Դե գիտեք ինչ կա, ասելով չի, այ հենց զոմբին դա է կոչում, որ իր աչքի տեսածը, իր ականջի լսածը չի հավատում, ինչ որ մի հատուկ, գիտեք դրանց համար հատուկ դպրոց է երևի, որ գնում են, այդ դպրոցը անցնում են և սկսում են նախկիններին փնովել, նախկինների վրա բարդել այս բոլոր, այսքան զոհերը, 20,000 զոհ ունենք մենք։ Լավ, նախկինները սխալ գործեցին, գնացին, մնացին իրենք, թող շնացնեն Հայաստանը, ինչն է մեզ խանգարում։ Ուրեմն, ես ձեզ ասեմ, 10,000-ից ավել վիրավորներ ունենք, որոնք աշխատանքի ընդունակ չեն, բոլորը գրեթե առաջի երկրորդ կարգի հաշման դամ են դարձել, պետության վրա դա մեծ ծախսեր են, մեծ ծավեր են, 5,000-ից ավելի մենք զոհեր ունենք, 3,000-ից ավելի մենք ունենք գերիներ, որ այդ հարցը ինչ այժմ ու մինչև հիմա չի լուծվում ոչ մի հարց։ Ինչու համար, որտեղ նրանք հարց լուծող չեն եկել, նրանք չեն եկել Հայաստանը շնացնելու։ 19 թվականին ես իմ հայտարարությունը արեցի մասսայական, որ ես խնդրում եմ
նախկին իշխանություն եւ ներկա իշխանություն միացեք, իրար հետ խելքի տվեք եւ մեր այս ծանր վիճակում գտնվող երկիրը, Հայաստանը, այս սուրբ երկիրը այս ծանր վիճակից հանեք։ Մի քիչ ես հույս ունեի, որ կարող է ինչ-որ տեղ լինի, բայց ոչ, ավելին ու ավելին համոզվեցի, որ այս իշխանությունը եկավ ոչ թե շինացնելու, այլ ավիրելու, քանդելու, կոտորելու, երեք սերունդ կոտորեց և սերուցքը ազգի հզոր ուժը, սերուցքը կոտորեց։ Եվ ասում են նախկին, նախկինների ժամանակ մենք հապարտ ենք ապրել, հաղթած ենք ապրել, Շուշի օրենք, հիմա ինչ օրենք տոնելու, ժողովուրդ ջան, ինչ օրենք տոնելու, մենք ունենք հաղթական տոն օրեր, ունենք, ուշքի եկեք, ես չնայած էլի մեղադրում եմ, որ ընտրությունների ժամանակ գնացիք սխալ ընտրություններ արեցիք, որոշ մարդիկ հասկացան էլի իրենց սխալը ուղեցին և խոստացան, որ իրենք սխալ են եղել, այ ովքեր որ չեն խոստանում, ուշքի եկեք, մենք հայրենիք ենք կորցնում, մենք կանգնած ենք անդունդի եզրին, մեր հայրենիքը, մեր պետականությունը, արդեն մեկը կորցրել ենք, իմ հայրենիքն է, մարդիկ կան կարող Արցախ իրենց հայրենիքը չեն համարում, բայց Արցախն ու Հայաստանը իմ հայրենիքն է, ես արդեն Արցախը կորցրած եմ համարում և հիմա շատ անհանգստացած եմ, որ Հայաստանը չկորցնենք։ Խնդրում եմ ուղղակի, ուշքի եկեք, եթե ընտրությունների պետք է լինի, իհարկե ես չի ցանկանա, որ ընտրություններ լինի, որովհետև ընտրությունը դա կատարվում է լիգիտիմ հիմքերի վրա, բայց այսօր դա չէ, ես կցանկանայի, որ դա չլիներ, այս երկիրը ով որ պետք է ծանր վիճակից հանի, նա կանգնի և հանի։ Ում եք տեսնում առաջիկա ընտրություններին ձեր թեկնածնում։ Գիտեք, ես փորձից ելնելով, այսպես իմ տարիքը բավականին, ես մեծ տարիք ունեմ, կյանքի փորձ ունեմ, և ես միշտ ակտիվ եմ եղել, և կյանքը ինձ ապացուցել է, որ Լևոն Տեր-Պետրոսյանից հետո Քոչարյանը եկավ և այդ ծանր պահերը ես չեմ մոռանում, մի գուցե դուք ծնվաշ չեք եղել կամ փոքր եք եղել, մենք կարծես թե Հայաստանը ավերակ էր, ասում էինք, Աստված ջան, ով որ գա, ինչպես է անելու, ինչպես է այս հարցերը լուծելու և հույս չունեինք, որ պետի Հայաստանը նորից ապրեր, բարգավաճեր, շինարություն, ճանապարհներ, բիզնես և այլ և այլ։ Եվ փառք տանք մեր սպարապետ Վազգեն Սարգսյանին, որ նա ճիշտ ուղու վրա բերեց այն մարդուն, որ Հայաստանը հանեց այդ ծանր վիճակից, ինչու չէ Արցախն էլ, Հայաստանն էլ։ Հայաստանի մեջ էլ տարանջատվում է Ղարաբաղցի, Երևանցի և լինում է պահեր, երբ շատ գրոհիկ ձևով են այդ արտահայտությունները հնչում, մենք մեր մեջ էլ ունենք այդ սխալը, մենք հասարակ ժողովուրդը նկատի ունեմ, ուր մնաց ղեկավարություն։ Գիտեք, ես երբեք չեմ տարանջատել,
որևէ շրջան, որևէ քաղաք, որևէ եթե նա հայ է, արցախցի կլինի կամ բաքվեցի, բաքվեցի կլինի, բաք կոպիտ գրեհի քեվով է նա կլինի, գյուբրիցի կլինի, իջևանցի կլինի, լորենցի կլինի, որտեղից ուզում է լինի, ինձ համար լավ հայ է մնում է լավ հայ։ Ես խնդրում եմ ուղղակի մեր հայությանը մի քիչ գիտակցեք, ինչ քայլ եք անում դուք։ Մենք անդունդի եզրին ենք կանգնած, սիրելի ժողովուրդ։ Ճիշտ է, մեր ժողովրդին տարանջատեցին սև ու սպիտակի, ձեր որ ասում եք արցախցի եւ հայաստանցի, դա եղել է մեկել 90-ականներին։ Այսինքն ՀՀՇ-ը, որ ասում ենք, ՀՀՇ-ը այն ժամանակ գրեթե բոլորը ՀՀՇ-ական են եղել։ Հետաքրքիր է, երբ ասում են նախկիններ, ՀՀՇ-ն չի մտնում այդ նախկինների մեջ։ Նախկինների մեջ, չեն ասում ժողովուրդը, նախկինների մեջ մտնում է միայն Սերժ Սարգսյան և Ռոբերտ Քոչարյան, որը երկիրը պահել է իրենց իշխանության ժամանակ, պահել են կայուն, հստակ, զարգացրել են բիզնեսը, ժողովրդին ծանր վիճակից հանել են, կառուցել են շենք-շինություններ, ճանապարհներ, աղետի գոտի, կառուցել են, ժողովրդին ծանր վիճակից հանել են այդ նախկինները։ Մշակութային ինչքան լավ միջոցառումներ էին անցկացվում, եւ մշակութային, եւ շոու միջոցառումներ։ Հիմա երկիրը ճիշտ է սկի մեջ է, բայց ինձ սուկնել ինչի ներկայացում, եթե հիշենք Հուզանգ եւ Զանգը, եթե հիշեք սեռափոխության մասին նկարահանած ֆիլմը, ինչ որ մշակութային արժեք, ինչ որ բան եղավ այս 3 տարվա ընթացքում, որպես մշակութի գործիչ, ինչ որ տեսակ, ինչ որ իրենց պետք չէ, ազգին են ոչնչացնում։ Իսկ ազգը, ազգի պատկերը մշակույթն ու լեզուն է։ Եթե մշակույթ չկա, լեզու չկա, ազգը վերանում է։ Իսկ իրենք աշխատում են դրա վրա։ Այսինքն, ես այսպես եմ տրամաբանում։ Եկել են եւ այս իշխանության հետևից գնացողները եւ այդ զոմբի կոչեցյալները եւ նրանց կողքին կանգնածները այսօր հայհոյում են, անիծում են, որ մարդկանց տրամադրեն, որպեսզի չգնան, եթե նույնիսկ իրենց ուզած մարդուն չեն քվեարկելու, չգնան։ Այդ նույնը արեցին 18 թվականին, 2018-ին, ընտրություններից առաջ, այդպիսի տեխնոլոգիա օգտագործեցին, որ իսկ ինչու ընտրողների 48%-ը գնաց ընտրության։ Շատ-շատերը հոգեբանորեն ճնշված էին եւ ասում էին՝ չեմ գնա, հայհոյել են, անիծել են, չեմ գնա։ Դա, ով որ ասում է իր ծոցն է լցվելու, այդ անեծքները հանգիստ կգնաք, գիտակցորեն կընտրեք այն մարդուն, ով կհանի մեզ այս ծանր վիճակից, անդունդի եզրին կանգնած ենք, չգլորվենք, մեր պետականությունը ոչնչանում է, մեր պետությունը, մեր ազգը վերանում է։ Խնդրում եմ ուղղակի, խնդրում եմ, գիտակցորեն մոտեցեք։ Շատ կարևոր փուլ ենք ապրում, շատ լուրջ, կարևոր փուլ ենք ապրում, պետք է զգոն լինենք, թե ինչ ենք անում։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման ինչպես եք վերաբերվում։ Այս ժամանակները մեզ թելադրում է, որ մենք պետք է անպայման Ռուսաստանի կարիքը զգանք և Ռուսաստանը մեր կողքին պետք է լինի, մեր դաշնակից երկիրն է, որ այս ծանր պահերին նրանք պետք է լինեն մեր կողքին։ Ես չեմ ասում, որ միանանք, ինչու չէ, եթե ծանր, արդեն անելանելի,
իրավիճակ ստեղծվեց, ինչու՞ չէ նաև կարելի միանալ։ Բայց ես դա չէի ցանկանա, իսկ ցանկանայի, որ մենք այս ազատ անկախ Հայաստանը չկորցնենք, բայց Ռուսաստանի հետ, մեր ավակ եղբոր հետ, մեր դաշնակից եղբոր հետ լինենք բարեկամական, հարազատական իրավիճակում։ Այ պատերազմը ինչ մեզ թելադրեց։ Ադրբեջանը եթե լիներ միայնակ, նա չէր հաղթի։ Ոչ թե չէր հաղթի, մենք պարզապես տարածքներ ունենք, որ թուրքը չի մտել։ Գրչի հարվածով տվեցինք, այսինքն մենք չտվեցինք, տվողը տվեց։ Հզոր է, Թուրքիան հզոր երկիր է, և նա, Ադրբեջանը, դիմեց իր ավակ եղբորը Թուրքիային և օգնեցին, և մեզ այդքան վնաս տվեցին, և զարմանում եմ, մենք այդքան իրավաբաններ ունենք, այդքան գիտնականներ ունենք, գիտակ մարդիկ ունենք, ինչու չեն պահանջում վնասի հատուցումները, ինչու չեն պահանջում, քիմիական զենք է օգտագործվել Արցախում, այդքան կոտորած է եղել, ինչու չեն պահանջում, դեռ մի բան էլ նրանք են պահանջում, այդպես ո՞նց կլինի, բա որտեղ եք, քնած եք, հարգելիներս, քնած եք։ Չէ, միայն ստորագրելուց արթուն են փաստաթղթեր։ Հետո ես ուզում եմ ասել, որ այդ մի փոքր ես դա էի ուզում մեջ բերեի, որ մեր պետությունը ինչու գնաց այսպիսի ծանր վիճակի։ Այո, նախկիններին ես մեղադրում եմ ինչ-որ չափով, որ նրանք թույլ տվեցին, որ սորոսականները եկան, լցվեցին, աղանդավորությունը այսպես զարգացավ և համասեռամոլությունը զարգացավ, կոնվենցիան ընդունվեց, Ստամբուլյան կոնվենցիա եք ընդունում, մի հատ հարցրեք Ստամբուլին, իրենց Ստամբուլյան կոնվենցիան իրենք ընդունել է, թե կընդունե, մի հատ հարցրեք, բա եթե դու Ստամբուլյան կոնվենցիան Ստամբուլում չեն ընդունում, Հայաստանում ինչու պետք է ընդունեն, ինչու համար եք ընդունում, մենք հին ազգ ենք, կարելի ասել մարդկության հիմքն ենք, հայ ազգը եթե վերացավ, աշխարի վերջն է եկել, դա չեն գիտակցում այլ ազգեր, չեն գիտակցում, և շատ ցավալի է, և այսօր վախտում են այդ համասեռամոլները և աղանդավորները, բավականին մեծ թիվ են կազմում։ Ֆիլմեր են նկարահանում մեր երկրում նրանց մասին։ Եվ ֆիլմեր են պրոպագանդա է։ Դե գիտեք, հիմա այս իշխանությունը ուզում է ոչնչացնի այ իմ թվարկած համասեռամոլները և աղանդավորները, ոչ ազգ են ճանաչում, ոչ հայրենիք, ոչ պետություն, նրանք իրենց գաղափարախոսության մեջ երկիրը հարթա, բայց երանի թե այդպես մտածեն նաև Թուրքիայի կողմից, Ադրբեջանի կողմից, մեր դռները շատ էին ծեծում աղանդավորները, անկեղծ ասեմ, ամուսինս էլ բավականին պատրաստված գիտակ մարդ է, մենք հրավիրում էինք դրանց, հյուրասիրում էինք սուրճ, միրգ, թխվածք, հյուրասիրում էի, հարցը հյուրասիրությունը չէ, մենք ուզում էինք ամուսիններով բավականին մարդկանց մենք բերել ենք
ճիշտ ճանապարհի, գոհ են գնացել նույնիսկ մարդիկ։ Մեր այդ փոքրիկ աշխատանքը մենք ներդրել ենք, դա առանձնապես մեծ բան չի եղել, բայց մենք աշխատել ենք, որ ինչ որ չափով կրճատենք, ինչ որ չափով։ Ամուսինս իրենց հարցնում է, դուք ինչու եք այդպես անում, դուք չեք ուզում ծառայեք, դուք չեք ուզում պետություն ունենաք, դուք չեք ուզում ազգ ունենաք, բա ինչու Թուրքիայում այդպես չեն մտածում, կային, որ հակաճառում էին, որ կա, ամուսինս թվերը շատ լավ գիտի, ասում է հսկայական Թուրքիայում կարող է 3000 հոգի լինի, բայց մի հատ նայեք մեր Հայաստանում ինչքան շատ է։ Այո, այդ աղանդավորները և համասեռամոլները մեր երկրի, մեր ազգի ճակատագիրը որոշեցին։ Եվ հիմա էլի որոշում են։ Եվ աղանդավոր են, և անիծում են, դրանք ինչ աղանդավոր են։ Եվ հայհոյում են։ Հայհոյանքը մտավ սոսցանցերը, ես մեկ-մեկ որ պատահում է տեսանյութը, միայն ես եմ, միայն ես, որ լսում եմ, ես ինքս ինձանից ամաչում եմ։ Ֆեյքերը ավելացան։ Ֆեյքերը դրանք աշխատողներ են, ֆեյքերը մարդիկ են, դրանք աշխատում են, ծառայում են։ Գիտեք ինչն է ցավալի, վերնագիրը կարդում են, նյութից տեղյակ չեն, ոչինչ չեն իմանում ու անպայման իրենց համախոհի մասին, ի դեմ նախկինների կամ նորերի կգրեն ինչ որ մի բան, հայհոյանք առանց տեղյակ լինելու նյութից։ Դա կարդացեք, նոր գրեք, լավ, տեղեկացեք, իրենց պետք չէ, դա իրենց աշխատանքն է, անում են, դնում են մի ծաղիկ, կամ չի երևում պատկերը, կամ մի հատ երեխայի են, անմեղ երեխայի պատկեր են դնում, ու դրա հետևից հայհոյում, դրա հետևից անպատկառ արտահայտություններ անում։ Արդյոք հայհոյանքն ու անեցքը մեզ վայել է հային, կերպարն է դա, վայել չէ, չի մեր համար, մեր ազգի համար։ Ով ասում է, այդպսի հին ասացված կա, մեկը մյուսին, որ անիծել է, ասել են, պատասխանը եղել է։ Անիծքը երկու կողմ ունի, բնական է։ Պատասխանը եղել է, ես իմ տատիկից, իմ մայրիկից հիշում եմ, իմ տատիկներից, որ ասում են, անիծքը ծոցդ լցվի, այսինքն ինքը չի պատասխանում, ասում է, անիծքը ծոցդ, այսինքն խոսքդ գա ու ծոցդ լցվի, քեզ գնա։ Եվ հիմա, ովքեր անիծեցին, ովքեր հայհոյեցին, դա ձեր ծոցն է լցվելու, լավ իմացեք, Աստված վերևը կա, զուսպ եղեք, ամոթ է, եթե դուք ձեզ իհարկե հայ եք համարում, ես անհարմար եմ զգում, ասում եմ, մենակ, որ ես նստած եմ լինում ու այդ հայհոյանքը կարդում եմ կամ լսում եմ, ես ինքս ինձանից եմ ամաչում։ Մշակութային կյանքն էլ համարյա չկա մեր երկրում։ Մշակութային կյանքն էլ, դե իհարկե, ինչպես ամբողջ աշխարհում COVID-ը համավարակը այսպես ամեն ինչ սպանեց։ Ծրագրեր չունեք մշակութային։ Իհարկե կա, ծրագրեր կա, հիմա արդեն համերներ ենք անում, մշակութային կյանքը մի քիչ արդեն սկսել է ակտիվանալ, և ճիշտը, որ ասեմ, ուզում եմ ես մենահամերկը, համերներ դե ես միշտ կազմակերպել եմ, բայց երկելս չի գալիս դեռ, չի ստացում, որ սիրտս չի երկում։ Մենք այս վերջերի մի փոքրիկ զովազների համար տեսահոլովակ երգեր Ասատուր Ասլանյանի կատարմամբ և նրա ստեղծագործությամբ մի տեսահոլովակ ստեղծեցինք, որտեղ ես Եռաբլուր եմ գնում, ես ասել եմ մինչև Արցախը չազատագրվի, Եռաբլուր չեմ գնալու, բայց այդ օրը գնացի նկարահանման,
Խլքս գլուխս չի գալիս։ Ես ուզում եմ էլի համերներ կազմակերպեմ, բայց դեռ չի ստացում, երկելս չի գալիս։ Ներքուստ պետք է երկես, եթե չի թելադրում, չես կարող։ Եթե սիրտդ ուրախ չի, բնական է։ Սիրտս ուրախ չի։ Հայրենասիրական երգերը արժեքա զրկվել են։ Բազմաթիվ երկու տասնյակից ավելի հայրենասիրական երգեր եմ ստեղծել, բայց կարծես թե արժեքա զրկվել է։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն է Արցախի Այան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգիչ երգահան Մադլեն Նազրյանը։